Տարածաշրջանային զարգացումները ոչ միայն ռազմական բաղադրիչ ունեն, այլ նաև տնտեսական, և այդ վերլուծությունը մեզ այսօր կներկայացնի Հայացք վերլուծական կենտրոնի փորձագետ տնտեսագետ Լիլիա Ամիրխանյանը։ Բարի լույս։ Չինաստան-Իրան, մենք անդրադարձել ենք այդ թեմային իրենց համապարփակ համաձայնագրին, բայց հասկանում ենք, որ գլխավոր շարժիչ ուժերից մեկը դա տնտեսությունն է, և կուզեմ, որ առանձնացնենք այդ բաղադրիչը։ Ըստ էության, Չինաստանի և Իրանի միջև մարտի 27-ին ստորագրված համաձայնագիրը դա ներկայացվում է որպես առավելապես տնտեսական բնույթի համաձայնագիր, քանի որ խոսքը վերաբերում է Չինաստանի կողմից բավական խոշորամասշտաբ ներդրումներին, խոշորամասշտաբ ոչ միայն հենց ներդրումների ֆինանսական ծավալի մասով, այլ նաև ժամկետի մասով 25 տարվա համաձայնագիր է, որի ընթացքում նախատեսվում է, որ Չինաստանը իրանական տնտեսությունում կներդնի 400 միլիարդ դոլար։ Այսինքն սա բավական խոշոր ծրագիր է, և եթե փորձենք ներկայացնել բուն համաձայնագիրը, հա, իրականում այստեղ շատ դետալացված չի ներկայացվում, կողմերը դա բացատրվում են ամերիկյան պատժամիջոցների առկայությամբ և դրա հնարավոր մարտահրավերներով և վտանգներով, հա, համաձայնագրի առանձին կետերի մասին, բայց ընդհանուր առմամբ և համաձայնագրի ստորագրումից հետո և դրան նախորդած ժամանակահատվածում միջազգային լրահոսում հայտնված ինֆորմացիայից որոշակիորեն կարող ենք ներկայացնել որոշ դետալներ համաձայնագրի մասին, դա վերաբերելու է տնտեսական և մշակութային համագործակցությանը, այո, դա վերաբերելու այնպիսի ոչ ավանդական ոլորտներին, ինչպիսին է ռազմականը, մասնավորապես նշվում է, որ լինելու է ռազմական փոխգործակցության ուղղությամբ փորձի փոխանակում երկրների միջև, լինելու է էներգետիկ ենթակառուցվածքների ներդրում, տրանսպորտային ենթակառուցվածքների ներդրում և այլն, այսինքն առավել մանրամասն դետալներ ցավոք սրտի չենք կարող ներկայացնել, բայց ընդհանուր առմամբ կարող են գնահատել, որ համաձայնագիրը խոշորամասշտաբ է, լայնամասշտաբ է և բավական ընդգրկուն է։ Պետք է նշել, որ այս համաձայնագիրը հնարավոր չէ անվանել սյուրպրիզային, քանի որ ըստ էության այն դրա շուրջ բանակցությունները մեկնարկել են դեռ 2016 թվականից, այն ժամանակ, երբ Միացյալ Նահանգները Օբամայի վարչակազմի օրոք Իրանի նկատմամբ պատժամիջոցները չեղարկեց, Չինաստան-Իրան համագործակցության շուրջ բանակցությունները մեկնարկեցին և առաջացավ որոշակի ոգևորության ալիք, այդ թվում չինական կապիտալի ներհոսքի տեսանկյունից, ցավոք սրտի հետագա զարգացումները, այդ թվում Թրամփի կողմից նորից սահմանում պատժամիջոցների, օբյեկտիվորեն ստեղծեցին միջավայր, որ այդ բանակցությունները ակտիվ գործընթաց չմտան, ավելին այդ վերջին 5 տարիների ընթացքում 2016 թվականից հետո, հա, Չինաստանի և Իրանի միջև առևտրաշրջանառությունը 50%-ով կրճատվեց, բայց միևնույն ժամանակ բավական հետաքրքիր է, որ դրան զուգահեռաբար մեծացավ իրանական նավթի գնումը, ձեռքբերումը Չինաստանի կողմից, ավելին 2021 թվականի հունվար-փետրվարին որոշ գնահատականների համաձայն դրանք ռեկորդ դային ծավալներ են կազմել, նշվում է, որ վերջին 14 ամիսների ընթացքում այն կազմել է մոտավորապես 18 միլիոն տոննա, հա, իրանական նավթ։ Եվ այստեղ բավական հետաքրքիր է, որ իրանական նավթը Չինաստանը ստանում է դիսկոնտավորված, բավական զեղչված գնով։ Սա այդպես ընդհանուր տենդենսների մասին, այսօր արդեն ստեղծված և տարածաշրջանային և աշխարհաքաղաքական որոշ վերաձևակերպումներ օբյեկտիվորեն հանգեցրել են նույն այդ բանակցությունների ակտիվացմանը և տրամաբանական հանգրվանին, այն է համաձայնագրի ստորագրմանը, և դրա համար, դրան նպաստող են նաև կողմերի, այդ երկու երկրների շահերը։ Չինաստանի պարագայում, եթե գանք ածանցվենք իր գլոբալ նպատակից, դա մեկ գոտի, մեկ ճանապար, մետաքսի ճանապար այդ վերանվանված նախաձեռնությունն է, որի իրականացման շրջանակներում Չինաստանի համար բավական մեծ հատուկ ուշադրության է արժանի հենց Հարավային Կովկասի իր բոլոր տրանսպորտային և այլ երթուղիներով և ենթակառուցվածքներով հանդերձ։ Այստեղ կարող ենք առանձնացնել Կասպից ծովը Սև ծովին միացնող երթուղին, Հայաստան, Իրան-Հայաստան, Վրաստան երթուղին, Նախիջևանը Ադրբեջանին միացնող երթուղին, Բաքու-Թբիլիսի-Կարսը, այսինքն բոլոր այս ենթակառուցվածքները և այս հաղորդակցությունները առանձին-առանձին Չինաստանի համար մեծ նշանակություն և կարևորություն ունեն։ Մյուս կողմից տարածաշրջանում Հարավային Կովկասում Չինաստանի հետաքրքրությունը կարող է նաև բացատրվել միասնական, այսպես ասած, հակառակորդի դեմ պայքարի տեսանկյունից, հա, և Իրանը, և Չինաստանը իդեմս Միացյալ Նահանգների, այո, ունեն պայքարի դաշտ, և ըստ էության սա այս
երկրներին միավորող եւս մեկ գործոն կարող է լինել։ Մյուս կողմից, եթե փորձում ենք ավելի լայն դիտարկել, ապա Չինաստանի կողմից նման օրինակ լայնամասշտաբ ծրագրերի, համաձայնագրերի, պայմանագրերի փորձը ստեղության կա նաեւ այլ ուղություններով։ 2020 թվականին կնքվեց այսպես կոչված ամենամեծ առևտրատնտեսական համաձայնագիրը, որով Չինաստանը իր շուրջը հավաքեց խաղաղ օվկիանոսյան երկրներ, 15 երկրներ։ Դրանից բացի Չինաստանը ունի նաև նման օրինակ երկկողմ ձևաչափեր նույն Ռուսաստանի Դաշնության հետ բարեկամության եւ համագործակցության համաձայնագիրը, որը գործում է ավելի քան 20 տարի եւ պարբերաբար երկարաձգվում է։ Նման օրինակ համաձայնագիր ունի Շրի Լանկայի հետ բավական լայնամասշտաբ եւ համապարփակ։ Իհարկե չենք կարող ասել, որ այս համաձայնագիրը Իրանի հետ եւ մնացած բոլոր փորձերը, հա, Չինաստանի, դրանք շատ համադրելի են բոլոր դետալներում եւ գուցե եւ հենց Իրանի հետ համաձայնագրի եւ ֆինանսական բաղադրիչի մեծ լինելը եւ երկարաժամկետայնությունն է նաեւ նպաստում, որ այն որոշ շրջանակների կողմից նույնիսկ անվանվում է որպես դարի համաձայնագիր։ Այսինքն այնուամենայնիվ Չինաստանը ակնհայտ է, որ նման օրինակ համագործակցության փորձեր այլ ուղություններով եւս ունի։ Ինչ վերաբերում է Իրանին, ապա Իրանի հետաքրքրությունը նման օրինակ համաձայնագրի ավելի նեղ կարելի է բնութագրել, դա մասնավորապես Միացյալ Նահանգների կողմից պատժամիջոցների տարիների ընթացքում պատժամիջոցների հաստրած վնասի մեղմումն է, պատժամիջոցների դեռևս գործող մասնաբաժնից այսպես շրջանցումը, այսինքն ընդհանուր առմամբ Իրանը իր տնտեսական վնասները վերականգնելու եւ այլընտրանքային ուղիներ որոնելու շատ մեծ անհրաժեշտություն ունի։ Տնտեսական նաեւ խոշոր դաշնակից է ձեռք բերում, որը մեծ հավակնություններ ունի, թեպետ չի հայտարարում այդ հավակնությունների մասին, բացեի բաց, ագրեսիվ չի հայտարարում, բայց եթե այսպես շարունակվի, մոտ ավարտպես մի 10-15 տարի հետո մենք անգլերենի փոխարեն չինարեն ենք սովորելու։ Շատ ավելի բաց հայտարարվում է, որ Չինաստան ունի հավակնություններ համաշխարհային տնտեսական գերտերություն, այդ թվում նաև համաշխարհային առաջատար տնտեսություն դառնալու, բնականաբար իր այլ ենթատեքստերով եւ բոլոր հնարավոր զարգացումներով հանդերձ, եւ այս իմաստով անշուշտ Իրանը եւս ունի շահագրգռվածություն մասնակցելու։ Բացի այդ, Իրանի համար շատ կարևոր է նաև իր տարածաշրջանային դերակատարության ամրապնդումը գլոբալ եւ այսօրվա, այո, այսօրվա նեղ տարածաշրջանային վերաձևակերպումների ներքո։ Գլոբալ Չինաստան-Իրան համաձայնագրով փաստորեն Իրանը ամրապնդում է մեկ գոտի մեկ ճանապարհ նախաձեռնությունում տարածաշրջանում իր դերակատարությունը։ Այդպիսով, եթե լոկալին, հա, հրադառնանք, այլ ավելի ամրապնդելով հարավային Կովկասում Իրանի տարածաշրջանային դերակատարությունը առհասարակ, հատկապես երբ որ սա դիտարկում ենք արդեն 44-օրյա պատերազմից հետո տեղի ունեցող եւ դեռ սպասվող վերաձևակերպումների ֆոնին, ապա անշուշտ Իրանի հետաքրքրությունը եւ շահագրգռվածությունը այս պայմանագրի ներքո ենթակետերով անցյալ շատ ավելի հստակ եւ պարզ է դառնում։ Ահա այսպես հարգելի հեռուստադիտողներ, տնտեսությունը դառնում է քաղաքականություն եւ դիվանագիտություն, տեսակ շղթան ինչպես կազմվեց։ Պետք է նշել, որ Չինաստանի եւ Իրանի այս համագործակցությունը, համաձայնագիրը բավական լայն պատուհան է բացում նաեւ մեզ համար, որովհետեւ տեսեք, այստեղ նախ մեկ գոտի մեկ ճանապարհ նախաձեռնությունից եթե գանք, ապա Չինաստանի համար շատ մեծ նշանակություն ունի այն ցամաքային ամենակարճ ուղին, որը ուղղակիորեն, եթե քարտեզին նայում ենք, անցնում է նաեւ Հայաստանի տարածքով։ Այսինքն այս իմաստով, այո, այսինքն այս իմաստով Հայաստանը եւս ունի շահ գրգռվածություն, բացի այդ, նաև հանդիսանալով Իրանի հետ երկկողմ հարաբերություններ, ակտիվ եւ բարեկամական հարաբերություններ ունեցող երկիր, բնականաբար Իրանի տնտեսական ակտիվացումը, աշխուժացումը, այո, տարածաշրջանում եւ դրանից դուրս նաև մեզ համար նոր հնարավորություններ է առաջ քաշում։ Պետք է նշել, որ Հայաստանի շահագրգռվածությունը մասնակցելու տարածաշրջանային այլ փոփոխություններին չի սկսվում եւ ավարտվում միայն Չինաստան եւ Իրանով։ Այդ թվում նաեւ գուցե ընդհանուր գլոբալ նպատակից ներելով, այստեղ կան ազանցյալ հնարավորություններ, նույն Իրանի կողմից բոլորովին վերջերս Իրանի խորհրդանի խոսնակի Մոսկվա կատարած այցից հետո հայտարարությունը, որ Իրանը սկսում է Եվրասիական տնտեսական միության հետ լիարժեք անդամակցության շուրջ բանակցությունները, հա, այս տեսանկյունից Հայաստանի դերակատարությունը եւ Հայաստանի համանշանակությունը այլ ավելի կարեւորվում է, բացի այն, որ մենք ԵԱՏՄ-ի անդամ ենք, բացի այն, որ ԵԱՏՄ-ի ցամաքային փաստորեն միակ սահման ունեցողն ենք Իրանի հետ, այն պարզ պատճառով, որ
մինչև լիարժեք անդամակցությունը Իրանի եւ ԵԱՏՄ-ի ժամանակավոր ազատ առևտրի համաձայնագիրը կնքված 2018 թվականին։ Այդ համաձայնագրի բանակցություններում Հայաստանը ուներ որոշիչ դերակատարություն եւ բնականաբար դրա տրամաբանական շարունակության մեջ Հայաստանը եւս պետք է բաց չթողնի իր այդ դերակատարությունը, ամրապնդելով Եվրասիական տնտեսական միությունում իր որոշակի դերակատարությունը։ Մյուս կողմից բոլորովին վերջերս նաեւ Հնդկաստանից Իրանի Իրանում գտնվող դեսպանի այո միջոցով ազդակ եղավ, որ իրանական չաբահար նավահանգիստը Եվրասիան եւ ապա Հելսինկիին միացնող Հայաստանի տարածքով այդ երթուղու նկատմամբ հետաքրքրություն է, այսինքն ազդակները, որ այս ամենում նաեւ կա Հայաստանի մասնաբաժինը, Հայաստանի նկատմամբ հետաքրքրությունը եւ ուստի մեր կողմից նախաձեռնողականությունը, քիչ չեն այդ ազդակները եւ այս ուղությամբ մենք բավական մեծ անելիքներ ունենք եւ սեփական նախաձեռնություններով հանդես գալու եւ ճիշտ ժամանակին հետեւողական աշխատանք անելու հակառակ պարագայում մենք որքան էլ այսօր մեր այսօրվա пассив կեցվածքը կա արձանագրում ենք, բայց այդ пассив կեցվածքի շարունակությունը որևէ կերպ չի նշանակում, որ տարածաշրջանային զարգացումները եւս կանգ են առնում։ Այսինքն այդ զարգացումները ընթանում են եւ ընթանում են բավական ինտենսիվ եւ հետեւաբար մեր կողմից աշխատանքի կարեւորությունը կանգնում է նաեւ նրանում, որ ինչ որ պահից մենք կարող ենք պարզապես դուրս մնալ այս ամենից։ Հետո բացի դրանից Հայաստանի եւ Իրանի դաշնակցային հարաբերությունները զմրծված եւ հավերժ չեն։ Օրինակ, ով գիտի թե արդյոք կմնան մեր հարաբերությունները դաշնակցային, երբ որ Իրանը օրինակ ավարտի բաժամիջոցային փուլը եւ այլևս չլինեն բաժամիջոցներ, երբ որ Իրանը կամրապնդվի, կդառնա տարածաշրջանային առաջնորդ, կունենա արդեն ավելի լայն մեծ հնարավորություններ, միգուցե այդ ժամանակ Հայաստանը արդեն իրեն այդքան էլ պետք չլինի։ Դրա համար քանի դեռ մենք դաշնակից ենք եւ քանի դեռ հնարավորություն ունենք մասնակցել այդ ծրագրերին եւ ամրապնդել մեր դաշնակցությունը, մենք դա պիտի անենք, որովհետեւ նորից եմ ասում, և շարունակում եմ ձեր միտքը, սա չի նշանակում, որ դա լինելու է հավերժ։ Մեր пассивությունը չի թողելու մեզ մնալ նույն կետում, մենք հետ-հետ ենք գնալու։ Հայաստան-Իրան դաշնակցային հարաբերությունները շատ ավելի խորն են եւ շատ ավելի ամուր հիմքերի վրա են, բայց միանշանակ մեր շարունակական пассив կեցվածքը կարող է պարզապես հանգեցնել մի իրավիճակի, որ մենք ուղղակիորեն դուրս մնանք շատ մեծ նախագծերից եւ ստացվի իրավիճակ, որ պարզապես վազում ենք արդեն անցած գնացքի հետևից։ Այս իմաստով անշուշտ պետք է որոշակի ակտիվություն դրսևորել եւ շատ ավելի մեծ ուշադրություն դարձնել այս բոլոր փոփոխություններին, ընկալել եւ գնահատել բոլոր ստացվող ազդակները եւ իհարկե այդ ուղությամբ իրականացնել գործողություններ։ Դե հույս ունենք մեր հաղորդումները դիտում է էկոնոմիկայի նախարարը, ով գիտի, միգուցե ինչ որ բան անի, անսպասելիորեն մեզ անակնկալ մատուցի։ Ինչևէ, շնորհակալ եմ մեկնաբանությունների համար։ Ես եմ շնորհակալ։ Դրանք հետաքրքիր են ոչ միայն հեռուստադիտողին, այլ նաև մասնագիտական շրջանակներին, որոնք համոզված եմ պատրաստ են աշխատել, միջին մասնագիտական մենեջերական կազմը պատրաստ է աշխատել եւ ունի գույցի առաջարկներ, մնում է որ լինի իշխանություն, որը շահագրգռված է դրանում։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք զրուցում ենք Հայացք վելուցական կենտրոնի փորձագետ, տնտեսագետ Լիլիա Ամիրխանյանի հետ։